Ավետ Բարսեղյանն Instagram-ի էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. Իմ պարտության խորհրդանիշ, կեղծ պարտության սահման ունիշ, իմ սուտ երդում, խարդախության մեջ շքերթում հենց առջևից քայլող իմ գող, իմ սրբություն պղծող անխաչ, երջանկություն կրծող իմ հաչ, տհաչ իմ ձայն, անաչ իմ անձ, իմ անհոգի, անտեր, նախանց, իմ գանձը թերություն դարձրած թերիս, իմ հայհոյանք անվերջ լսվող իմ շուրթերից, վերից պատիժիմ, գիր իմ թունավոր, իմ ահավոր սարսափ, տանջանքիմ, ժանտախտ ժամանակի խենթ սվարճանքի, իմ անտանջ, իմ անաստված, չարով պատված իմ երկրաշարժ, իմ վարժ խապկանք, իմ մղձավանջ, իմ կույր աչքեր ու խուլ ականջ, անհայրենիք, իմ ծակ տանիք, իմ աներկինք, իմ անարև օրվա խավար, անհավասար իմ հին կշերք, իմ խորը վերք, անելք, իմ ճանապարհ, ուղի ու կյանք, աներազանք իմ ահազանգ, անվանք իմ սիրտ, անզարք ու բիրտ, անես իմ ես, իմ աներես, անճար իմ դարդ ու տմարդի իմ ապերախտ, իմ աղտուցավ, իմ գլխացավ, իմ չար ամբան, իմ ոչ մի բան, իմ սխալ, սխալմունք, իմ անզգացմունք, իմ անհիսուս, անհույս իմ հազ, իմ աներազ, նամազ անող անքահանա, գրել է Ավետ Բարսեղյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։